Ինչպես կկարողանան հայաստանյան իրավաբանական բուհերի ուսանողական թիմերը հանդես գալ եւ հայցվորի եւ պատասխանողի դերում ճիշտ իրավական որակումներ տալ փաստերին ու հիմնավորել փաստարկները, հենց սա է Ֆիլիպ Ջեսապի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթի էությունը, կարևորը լավ տիրապետել միջազգային իրավունքի աղբյուրներին ու չընկճվել դատավորների հարցերին պատասխանելիս։ Միջազգային այս մրցույթ դատախաղին հայաստանի թիմերը մասնակցում են 2000 թվականից։ Հայաստանյան մրցափուլի կազմակերպիչներն են հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան, Հայաստանի իրավաբանական հիմնադրամը և Legal Alliance իրավաբանական ընկերությունը։ Ազգային փուլում հաղթող թիմը մեկնում է Վաշինգտոն մրցելու աշխարհի շուրջ 90 երկրներից դատախաղին մասնակցող թիմերի հետ։ Ի դեպ, և ազգային և միջազգային փուլում դատախաղի տեսքով անցկացվող մրցույթի վեճը նույնն է։ Ազգային մրցափուլը բաղկացած է երկու փուլերից՝ գրավոր և վանավոր։ Հայտարարվում է մրցույթի բացման մասին, որի ընթացքում թիմերը ներկայացնում են, գրանցվում են, այնուհետև ներկայացնում են իրենց հայցադիմումները։ Թիմերը ներկայացնում են բուհերը և բուհերի իրավաբանական ֆակուլտետների ուսանողները, մոտ 3-ից 5 հոգի է կազմում թիմը և թիմն ունի նաև մարզիչ և խորհրդատու։ Այս տարի միջազգային դատախաղի հայաստանյան փուլին մասնակցելու համար գրանցվել են Երևանի և տարբեր մարզերի 7 բուհերի թիմեր, որոնցից 4-ն են սահմանված ժամկետներում կազմակերպիչների ներկայացրել իրենց հայցադիմումները։ Շատ հաճախ, շատ համալսարաններ, ուսանողները ցանկանում են կազմել թիմեր, շատ մեծ ոգևորությամբ ցանկանում են մասնակցել, սակայն մարզիչների բացակայության պատճառով չեն մասնակցում։ Նախապես տեղյակ լինելով Վաշինգտոնից ուղարկված վեճի էությանը, թիմերը ուսումնասիրել են միջազգային իրավունքի աղբյուրները, կազմել և հայցվորի և պատասխանողի դերում հանդես գալու համար անհրաժեշտ հայցադիմումներ։ Թիմերի աշխատանքները գրավոր փուլում ստուգել ու գնահատել են 3 դատավորներ, ապա 4 թիմերն էլ անցել են բանավոր փուլ։ Բանավոր փուլի առաջին օրն է, մասնակից 4 թիմերից յուրաքանչյուրը մրցելու է մյուս 3 թիմերի հետ, և հայցվորի, և պատասխանողի դերով։ Մրցույթի մասնակից Երևանի մենեջմենթի համալսանի Գյումրու կրթահամալիրի իրավաբանական ֆակուլտետի ուսանող Աննա Միքայելյանը ուսանող իրավաբանների համար շատ է կարևորում դատախաղը, այն նպաստում է նոր գիտելիքներ ձեռք բերելուն։ Անկախ արդյունքներից մենք վստահ ենք, որ հետագայում մեր վրա կատարած աշխատանքների հետևանքով մենք կարող ենք լավ իրավաբան հանդիսանալ և կարող ենք մեր պետությանը ինչ-որ օգուտ տալ։ Մրցապուլի առաջին օրը 4 թիմերից 2-ը անցան եզրափակիչ փուլ։ Նրանք վիճակահանության սկզբունքով հաջորդ օրը դատանի առջև հանդես եկան հայցվորի և պատասխանողի դերում, վիճարկեցին հակառակ կողմի փաստարկներն ու պնդեցին իրենց խնդրանքն ու պահանջը, ապա 3 դատավորները որոշեցին հաղթող թիմին։ Ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը Ֆիլիպ Ջեսապի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթի եզրափակիչ փուլի նախագահող դատավորն էր։ Նրա խոսքով հաղթողին որոշել են կոլեգիալ։ Պետք է նշեմ, որ մի քանի չափանիշներ հաշվի առնելով, այսինքն իրավունքի իմացություն, փաստարկների ներկայացում և կիրառելի իրավունքի նաև, թե ինչքանով է հստակ ներկայացվում և նաև փաստաբանական հռետորական արվեստի տեսանկյունից, թե ինչպես է նյութը մատուցվում դատարանին։ Վերջապես հայտնի է հաղթող թիմը և բուհը, ուսանողները Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետից են։ Ոգևորությունը մեր մոտ իհարկե առկա է բարձր մակարդակի վրա, ցանկանում ենք այս նույն ոգևորությամբ համակվեն նաև այս մրցույթի հետագա մասնակիցները։ Իրոք շատ մեծ բան է տալիս, մեծ բան է տալիս միջազգային իրավունքի ոլորտում, մեծ բան է տալիս ոչ միայն գիտելիքների ըմբռնման, այլև դրա մատուցման պրակտիկ փորձի տեսանկյունից։ Ազգային մրցափուլի ժամանակ լավագույն հռետոր ճանաչվեց դատախաղի երկրորդ տեղը գրաված թիմի անդամ Գրիգոր Թունյանը։ Մեծ պատիվ է ինձ համար, կարծում եմ պարտավորեցնող է, և կձգտեմ անել ամենը, որպեսզի հետագայում նման կոչման արժանանալու բարձր մակարդակը էլ ավելի բարձրացնեմ։ Միջազգային իրավունքի գծով իրավական գիտությունների թեկնածու Արա Խզմալյանը այս տարի մրցույթի եզրափակիչ փուլի 3 դատավորներից մեկն էր։ Նա 5 տարի մասնակցել է Ջեսապի անվան միջազգային իրավունքի դատախաղի միջազգային մրցափուլին 3 անգամ որպես թիմի անդամ, 2 անգամ թիմի մարզիչ։ Իհարկե այն տարբերվում է հայաստանյան մրցափուլից, ամենամեծ գործոնը դա լեզուն է, և այդ առումով հայաստանյան թիմերը շատ ծանր կացության մեջ են, այդ առումով որ միակն են այսօր մնացած ամբողջ 80 երկրներից, որոնցում մրցույթը անցկացվում է, որտեղ ազգային մրցափուլը այլ լեզվով է, քան միջազգայինը։ Նրա խորհուրդը հաղթող թիմին այն է, որ ոչ մի վայրկյան չդադարեն պատրաստվել միջազգային մրցափուլի համար։